Раз-раз, шесть, восемь, семнадцать. One, two, three. One, two, three. Окей, окей, Google. Deci, alu, vă revzez, vă revzez, alu, zezet, că vin zartum pe noi, ne, pâl să prebii cu ei, fili, baiți, e s-o catuață, e s-o mi uriș, ce vii, sunt huniți, duse, meche, huniți, în zara o zartneți, huniți, duse, ca, e s-o, banii mă simt că o să angajur, urem, Nicol Pașiniani, mi-aș varcea pe tii, asurisi mă simt, ara etin cer, etin, Este păcăsăra. Asulise. Este asulise ce? Este asec coset. Asta cam etiș hai tara cu tine. Ara parun varcha pe tine. Tens harcele tari. Etiș durra harcele tari. Ce hai tara cu tine? E na dar bana. Sutsa că galene mete. Vede bama en bana de. En el cu canica. En el cu canica armată. Oleca. Tara. Tens cneri cere umero tara. În nachim pizza, e ca ni carmat ne, să stăm pe nemul surta ca cara. Arte să te gnezi hasri, ca ne zmiare ca azi, veleați ne cara. Hangi șântrat pe te gnezi te limar, to aș hati, ale to, mar te aș hati. E. Urmă, e ca nani chiar țele. Mecă el a vas mai și o zapisa mea țel. Iavni, iavni ban zapisa. E sim vorde, mi hin caza tabelen, pizza în tabel, e si, e marte, nu s-o carabari accentul, hoza țele. Ha, oasma, ovec duc vorbe. Ba oves tu, ai călungă, ai duil, tu oves ăla. Bun, varcea pe tine, te-ți harțe, varcea pe tine, te-ți cătesc. Să înțelegă, deci, mă dați mă, ara, ești uriș harțe, ce unele, ești durrac, nu-i Ove duc, ești minci, ove ilele, bă, tu oves ilele, ara, e scarc, iară, e cam în mișcă nică, în cănică armatuhin. Tu se ca vas mă, ba, mama ești moracuire. Tot să te lămbin pentalgin, te mama mora cu iruni. Ara duc, ara duc, am o ciune. Usc se zianim ir arevin. Ișo hecheata patmu. Mama is bana mora cu iru senselav. Hi asta pvela, iesi mincea, iesi mincea. Lăsec, ai te el cu canichinem din mum, et canic armatu hinerin. Ara duc et hart stalutele. Duc hiposterum cec. Lăsu mecara, hiposterum cec, ahci. Ie, ele gnați că sahman paie cara, megen yegrot het, mora cuiri pahailov, mora cuiri care tare cara, mora cuiri het, vecar gnați că sahman paie cara. E sof kere nara, vete, ban, părtelov, volor ne caram părten. Gnați că poster paie, ce ne maneri pacearova vor, e schaitara cu sună tirume, mer tiruitu. Ie, zvan care se zgvarten, ie. Eza, ban, ha, ince, ov, ha, Megeban, ha, megel scsvaf, en. Ce n-ați etel cu canică? E zezasem, ha, ișeți. Urmează el cu canică. Ara, nahkinele va vor sa și ghiva hrne, ce? Et el cu canichițe, jurnal, ianim telera grogit. Mihat că s-ar ghid, halal cheschis. De te n-ai ce ca cealu. Tolem, sub. Ha, megeban, amna e masinen, amna ha copianis, masin harcelentali. Ba elis ksecine vor, Badarjan, jesi minc, ba Badarjan chuneng, Badarjan chuneng, jesi minc. Hora Badarjan chuneng, hoch kereg. Kepiu, kecelaț, hoher cent hoher volutek, ba ima hoch kereg, ah, pe jolut, jolut kereg, gedjan. Ba sunt jur chuneng, ara mi hamek ara, mi kereg, mi hamek, uhangis paprek ara, jantevek mezalit ara, zazvacilik ara, tohet to marta ashkati. Вообще ахпричан да Арцахը տան հանդիստ ապրենք ընդեր ջան գժվուցի կարա բադրջան չունենք դե չունենք ջանդամին ունեն կարա իե բամյա չունենք խյալ նկար գցել բամյայի բադրջանի բայց ինչը գցել արա ինչ սևի կրայա գցել որ տես խառնվել է իրար սևի կրայ դեսել է նկարների մեջ արա իրա սևի կրա չեն ուտում ընդհանրապես չէ նկարի մեջ մենակ բամյան ու բադրջանն արա սևի կրան ճիշտ ասած մենակ նախաճաշին ու ճաշին են ուտում հա բայց չեն գցում չէ սոս ցանցեր Հետո չմորանանք, որ իրանք ընդհանրապես այդ Save Ikran, ուրեմն իրանք միջև 2018 թվականը մտածում էին, որ բանա, Պոպոկի Մուրաբայի փոքր տեսակն է, հա, ընդհանրապես խաբար չէ Save Ikran-ը, չէ, բայց հիմա այսենց ապրում են ընկեր ջան, հա, ի՞նչ լավ են անում արա, բա խեն տարել, բան, ղեկավար եւ ղեկավարուհի ղեկավարիկին, եւ լավ ապրեն արա, կարողաց էր Բադրջանների մասին մտածի արա, գժվրցի կարա, հանգիստ արա, Հա, ուրեմն, զատո մի լավ բան եղավ, զատո, հլը տեսեք ինչ մեծահոգ է մեր վարչապետը, Արմեն Աշոտյանի ծնունդը շնորհավորեց, չէ, չէ, սկզբից նստուցրեց,
Հետո բա չնորհավոր ես, չէ՞, անես չէ, որ ասես, չէ, ես չգիտեմ էտո, բան, ասես, չէ, Աշոտ, բան, Արմեն Աշոտյան ջան, ծնունդը չնորհավոր, բան, առողջություն եմ քեզ մաղթում, ոնց որ ազատություն, բան, տես բան խոսած մարդը, ասենք մեծահոգի գտնվեց, էլի, անես որ պեչի, էլի, պեչի, նախկիների ժամանակով էր Աշոտյանին, բան, շնորհավորում, նու բացի իրանց հետ, թայֆից հետ, նախկիների թայֆից հետ, թալանչի հետ, շանաբարով, թրքաբարով, այդ ՀՀԿ-ն, ուրեմն, ծնունդը շնորհվել է, էդի ասեցինք, էդի ասեցինք, հա, մեկ է այդ բաները, սկսեցին հաչալ, այդ ասուլիսի վաղ, այդ ոնց հեղավ, որ դղյակներ ունեն ԿՊ-յականները, արա որ էդ տես է դղյակ, արա, սկսին բանը, Ալենը Սիմոնյան դղյակ ունի, Արաբաթը, Արագացը, Արարատ, Արարատ Միրզոյանը, Հադիսը, Հադիս Միրզոյանը, դղյակներ ունի, արա դուք ես ինչ նախանձեք, արա եղած չեղած է մի 10-15 սենյականոց փոքր բնակարանիկ, ասում, դղյակ, արա լավ, ամոթ, արա, զզզզզ, ոյ երա, կամ այդ որ ասում են, բան, Ալենի բմբն, հիշում եք ինչ շուխուր էին դրել, Ալենը, բան, բմբ են արել, բա ինչ արնեին, արա, երազ ավտոմեքենա, թե սեպու մեկ ավտոմեքենա, լրիպ, կարող մասկիչով ֆրֆրարա, Իը, մասկիչով որ ֆրֆրը սաղորկը վերեն կթքեին, իսկ հիմա զատո բմվ է բրանիրևնի են, բաները շուշեկը բանեղած, չէ, արդեն չեն կարմ թքեն, ինքը երբ որ ուզումա թքից են շուշեն իչ ծնումա, կաղաքացին էր վերազը թքումա ու տուրջը պագումա պատողանը, Կամ մեր վարչապետին այդ կնիկը, այդ են անդուր կնիկը երկրորդ այդ որ ասում էի, որ հարցրեց բացում, ձեր մահից հետո, երբ որ ձեր ֆիզիկական կյանքը վերջանա, ինչ կլինի, Հա, ու բան, կայֆով ատալում, ցիպը, բացի ձեր տնեցիկից ու Հովիկ Աղազարյանից, ով է սկալու։ Արա, առաջին հերթին, Նիկոլ Փաշինյանի մահից հետո, մեղա-մեղա, թութ-թութ, աստված չտա, ոչինչ չի լինելու։ Ընդհանրապես, ամեն ինչ վերանալու է, տեզեր, միեզեր, ոչ մի բան, բացի ազգություններ, կենդանիներ, ծաղիկ, բան, քար, մար, ես իմ հադիսը, բան, սա վերանալու է, ոչինչ չի լինելու։ Ու այդ նույն խեղճ բանը, խեղճ Աղազարյանի մասին յանին բան, չէ, կայֆավատը նելում էլ է, բան, ասմա, որ Հովիկը կսկա բան, արա, Նիկոլից հետո Հովիկը որ մենակ մնաց, ինքը առաջին հատին, կխճճվի ինքը իրա մտկերի մեջ, ու ընկը ճաղթից մի բան այդ մարդու հետ կլնի, ասկալ մեկ, էղաց շղաց է մի հատ միտ կա, այդ որ խճճվավ է մի մտքի մեջ, մտքի թելի մեջ, ինչ կլնի, սես կխճճվի, վզնիս ես կկա, ման չերը, Վայ, ես խայտարակություն, Հովիկի մասին ասցի Աղազարյանի, հա, հիմա անցնենք այն տուֆտին, այն աչկարիկը, այն Արայիկ Հարությունյանը, նստացույց է արել, ախ ինչ եք ասում, նստել է, նստացույց է անում, երկոր չանցած, նստացույցը վերացրեց, ես չէ հասկացանք աղբերջան, այդ երկոր նստալու սը, չէ, եղբայր Արայիկ Հարությունյան, դու ոլ երկար պտի նստես, կեզ թում այդ երկորով բավականը բանեղան, հա, բավարվեցինք, չէ, ալը նստելու են կան ժամանակ ունենաս, Արայիկ, թե կեզ թում էր մենակ կովե խմելովա, հարա, պատերազմի վաղ, սախ ազգը կրվում էր, Արայիկը կովե էր խմում, հա, Դաժրին բան այկավ, արսուն, Հովանիսյանը այկավ, Արայիկի կովեի բաժակը նայեց, բան, նայեց ասեց, ո, բան ասեց, ձիա, ասում, մուրազաղ, բան, հաղթելու ենք, բան, բակվում չայնք համելու, այս ենց բաներ ես ենց կատարում, Արայիկ, դու, հա, ուրեմն, էսի ասեցի, ուրեմն, ամենից ցուցակի, նստացույցը ասեցի, հա, այդ նստացույցը, Աղբերջան, այն բանին կան չեիք, այդ նստացույցի վաղթեն, Վարդգես Գասպարիկը է, այն պարկող, այն որ ինչ կատարումը պարկումը գետնին, տրան կան չեիք, Արայիկ ջան, իրար հետ պարկացույցան էիք, ուրեմն ես կովեն ասեցի, ահա, հա, նեկ է, ուզում ճիշտը խոսանք, պարոնայք Հայուգեն, տիկնայք և պարոնայք Հայուգեն էր, ուրեմն ուզում ճիշտը խոսանք, ես շատ դժգոհ եմ ասուլիսից,
անտանելի դժգոհեմ, այդ մյուս անգամ տես բան չանեք, այդ տուֆտա պիցայկերներին չկան չկարա, կայտարակությունը, աշխարհը թուրքը տեսնում ուրախանում, թուրքը տեսնում ուրախանում այդ ասուլիսները, չէ, մյուս անգամ կանչում եք նորմալ իշխանամետ, իշխանամոլ լրագրողների, այն որ ասեն, պարոն վարչապետ, դուք մեր սրտի վարչապետն եք, ձեր ճուճուլը ուտենք մենք, բան, վարչապետն է, կներեք հուզմունքից բան, բղկացի, վարչապետն է ասի ապագա, ապագա, կա, կա, ապագա, բան, սրանք էլ ուրախությունից թրբրան, վազվզեն, վարչապետն է հերնի հետ իրատեղից, միկրոֆոնը ձեռի հետները վազվզի, բոլորը գրան, դմդմփու, դմդմփու, օբշես ես գրուպավուխա, բան, ես լավում ես կայֆով, տժան, էլի, այդ ավելի հետաքրքիր կլինի, շովու, շովու կլինի, դա չէ, ես նախկին երեկինը, պետրին թերախ, մարախ, եղկրը, հա, ու խնդրում եմ, այդ մյուս ասուլիսին կանչեք ասենք բանին, օրինակ, Ախուրյանցի Անուհին, կգորա Նիկոլ, Նիկոլ, կգորա Ախուրյանցի Անուհին բան կտա Նիկոլը, մշակույթի նախարար, պատկերացնենք Ախուրյանցի Անուն և մշակույթը, ինչպիսի շատ ֆունկցիա իրար բռնող առարկաներ, առարկաներ, աբրանքներ, աբրանք, հա, կամ բանին, ասենք, ծիգրովկա ծոցեքին, ծիգրովկեքին կան չէ, կարա են, հիշում եք են, որ հրապարիրակ էին բերում, ավտոբուսներով են ռայոններից լեցնում էին, հրապարակ սախեժում էին, նիգր, Նիկոլն է ուրախանում էր, յանդեմ այն ժողովրդը իրա համար սենց բան վիզա տալի, դրանց կան չէ, կարա նորմալ, այսինքն ղայլին մարդիկ կան չէ, խելքը գլխին մարդիկ կան չէ, հա, Նիկոլը ասեցի, Նիկոլը, հա, կամ բանին կան չէ, դալարիկի ժուժուին, ժուժուին, էլի Նիկոլին կգովա, այդ մարդում է կտան բան, պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարար, դալարիկի ժուժուն, ինչ պակաս, ասենք դուխով տղայա, ասենք եթե դաժը համեմատես Արայք Հարությունյանի հետ, ավելի դուխովա, վայ, վայ, յարա, դալարի, դալարի, հա, ու ամեն ինչ կփոխվի, հասկանում եք, հմեկը կփոխենք բան, Perfect TV, Perfect TV-ն կդառնա գլխավոր ալիքը, որովհետև տեսել եք նրանց բաները, դիտումները, Perfect TV, այն որ ինչ ախմախություն ասես գրում են, այն որ Perfect TV-ն որ լսում ես, օրեկան 6 անգամ Ալիևը մերնում է, Էրդողանը բան ալնում, ծննդաբերում է, բան, ասես մենք խայտարակություն, ու ժողովուրդը միշտ լուրջ հավատում հասկան, դեք այդ ինչ կիսաբաց լուսամուտներին շոմ կոնտինգենտ ասկան, իրենք հավատում են հասկան, այդ ու հմեկ եք, որ ռատկանինք Perfect TV կդնենք աղպետ ջան, սա որ Perfect TV կնայինք, ասենք Crime is Lucy, ասենք եթե բայրիկ բան անենց, ինչ ու էրոտիկ ֆիլմերը, բան շողակաթը, շողակաթով կնայինք էրոտիկը, հա, ուրեմն, արձականությանը, խիչի գարի արձականությանը, այդ տուֆտա այդ բաների տեղը, արձականությանը, թոգար մի երկու հատ հարց տար, ու տուջը արձականությանին բան կտային, լեզվի տեսչության, ասենք բան, ղեկավար, լեզվի տեսչությունը և արձականությանը ոնց որ բան, քույր քաղաքներ լինեն, իրար լրիվ համապատասխանում են հասկանում, վայ, նույն Աղազարյանը, նույն Աղազարյանին կանչեի կամար, նույն Աղազարյանին կանչեի, հետո բան կտային, Նիկոլը իրան կտար բան ասենք, գիտությունների ակադեմիայի փող գնդապետ, հասկանում, կամ ադմիրալ, հասկանում, ուզնեմ ասեմ, մենք պետք այդ դեպքում մենք լավ կապրենք, եթե մյուս ասուլիսին հանկաս տեսեն եմ, այդ նախկին շներին կանչել եք, չէ, գալու եմ տեղ սաղիտ վարր եմ առա, այդ նախկիններից արդեն ստեղները սա լսեք, դուք չեք հասկանում, այդ ձեզ եմ դիմում, այդ նախկին շներ, պատիտակ վնգստացով, վերադարձ չի լինելու, ախբերջան, չի լի, ինչ եք ուզում, նոր, եթե ուզում եք իշխանապողություն անեք, լրիվ նոր մարդապետ, նոր մարդ, որը կարա հետ ամեն ինչը, ոնց որ Սադավորի, հասկանում եք, ասենք Արշակ Սադոյանը, լրիվ թարմ ուժ, հասկանում եք, Արշակ Սադոյանը, այդպես մարդիկ եմ պետք, ոչ թե ասես, բան, օր առաջ Նիկոլը պետք է հեռանա, չի հեռանալու, արա, արա Նիկոլը միջև կյանքի վերջ նստելու է տեղ, արա, չեք ջոգում, արա, դե ինչ, ժողովուրդ ջան, ուրեմն, խնդրում եմ տարածել այս վիդեոն, տարացել, կոմենտներ գրել, լայքեր դնել, ամոթ հարա, լայք եղած, ինչ աչը գտնում, հայողություն, էրի ուզվեցի, է ինչ, մինչ նոր հանդիպում, ու ասուլիսին հանկատ, լիշնի մարդ չտեսնեմ, ալսը տովնեմությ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